Լավ, բա դուք ինչ եք խոսել Գորի հետ? Ասաց, որ ինչ գնով է լինի, ինքը իր երեխային ոչ մեկին չի տա։ Ախ, այդպես, ինչ գնով է լինի։ Դողոս ինչ-որ մի բան հեղել, ուրա Միքայելը։ Ճիշտ ասած, ես ու Հենրին ենք մանգալից, չենք կարողանում գտնել։ Նարեկը կմնա բոլորիս մոտ, եթե ընդունես առաջարկս։ Ինչ առաջարկը։ Պիտի իմ կինը լինես։ Դուք ինձ վաղուց սպասում էիք։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։